Վալ բերիս հետ կապված գործարարներն են շուրջ բողոքի ակցիանում տեսակ իհարկե Քերոպյան հիմա պատասխանում է հարցերին որ մրցակցությունից դուրս են իրենք չգիտեմ չեն կարողանում գուցե այստեղ հարկային որոշակի քաղաքականության փոփոխության կարիք կա Հարկային քաղաքականության փոփոխության կարիք կար անցած տարի երբ որ էլեկտրոնային առևտուրը ԵԱՏՄ շրջանակներում հարկվում էր ոչ թե սպառման երկրով, այլ որտեղ որ էլեկտրոնային հարթակը գրանցված էր եւ ստացվում էր որ Վալբրիսը ապրանքը բերում է Հայաստանի սպառողին հասնում է, բայց ավելացված արժեքի հարթ չի վճարում։ Եթե կհիշեք, անցած տարի պետական եկամուտների կոմիտեն օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկավ եւ այս տարվա հունվարի 1-ից Վալբրիսը վճարում է ավելացված արժեքի հարկ, այսինքն այն կոմպոնենտը, որը կարող էր ազդել մրցակցության վրա եւ կախված էր հարկումից, մենք այդ խնդիրը լուծել ենք անցած։ Հիմա այստեղ ինչ որ փոփոխություն լուծում տեսնում եք, թե անարդար եք համարում իրենց պահանջը։ Ես պահանջին ծանոթ չեմ, որպեսզի արդար եւ անարդար համարեմ կամ գնահատեմ մրցակցության վրա որևէ ապօրինի ազդեցություն կա այդ հարթակի կողմից թե ոչ, բայց մենք նաեւ արձանագրում ենք բոլոր այն դեպքերը, երբ որ հարկը թեր հայտարարվում է, գիտեք վերջերս մենք մեր վերլուծական թիմի աշխատանքներով արձանագրել ենք, որ Վալբրիսը շուրջ 3.2 միլիարդի ավելացված արժեքի հարկ տարվա սկզբից չի վճարել եւ ընկերությունը համաձայնվել է, որ այդը խնդիր է ունեցել եւ ճշտումը ներկայացրել է։ Մի բան ձեր պաշտոնական մասով տարածվող լուրերի հետ կապված, միտեղ կարդացի, որ կառավարությունում փոփոխություններ լինելու որոշ նախարարներ լքել են պաշտոնը, նաեւ դուք նախարար եք կոմիտեի նախագահ, բայց ձեր անունն էլ կար, որ դժգոհ են ձեզանից դուք եւ կարծեմ ձեր տեղակալներ։ Ես չեմ հիշում մի ժամանակահատված, որ ես կառավարությունում աշխատեմ եւ այդպիսի լուր չլինի։ Եվ ձեզ պաշտոնանք չանի մամուլը։ Այո, ինչի համար պաշտոնանք անենք, պաշտոնանք արվեմ նրա համար, որ ստվերում գտնվող խոշոր հարկվճարողները սկսում են հայտարարել իրենց եկամուտները, նրա համար, որ միլիարդավոր դրամների վերականգնումներ են ունենում, այսինքն Ուղղակի ստվերի գործարարներն են ձեր դեմ այդպես ասած բզբզում, որ ամեն իրավիճակում չեմ կարող ասեմ ձեր լեզվով ասած ով է բզբզում, բայց ես չեմ հիշում մի այդպիսի ժամանակահատված, որ ես աշխատեմ կառավարությունում եւ ամեն ամիս նման խոսակցություն կամ նման լրատվական ինչ-որ արշավանք, որի իմաստն էլ մեծ հաշվով չեմ հասկանում, չլինի։ Գործարանը այդ խնդիր չունեք, կան իսկապես մարդիկ, որոնք որ դժգոհ են ձեր աշխատանքից գոնե այդ մասով։ Չեմ կարծում, հակառակ դեպքում նման հրապարակումներ կունենայինք, ես կարծում եմ, որ գործարարներից շատերը գոհ են մեր արվող բարեփոխումներով, որովհետև թե նախնական հայտարարագրումը, թե մյուս մեր բարեփոխումները, որ անում ենք, տնտեսվարողները խնայում են մեծ ժամանակ եւ մեծ ֆինանսական ռեսուրսներ, որը իրանք պետք է ծախսեին Երևանում, գտնվելով ժամանակավոր պահպանության պահեսներում եւ այլն եւ այլն։ Այսինքն մեր արչեւ ինչ խնդիր դրվել է, մենք այդ խնդիրների լուսմանն ենք միտված, բնականաբար եթե տնտեսվարողը ունի ստվեր եւ ՊԿ-ը հայտնաբերում է դա, դա կարող է իր մոտ որոշակի սուբյեկտիվ դժգոհություններ առաջացնել, բայց մեր օրինապահ հարկվճարողներին մենք բոլորովին այլ վերաբերմունք ենք ցուցաբերում եւ զարգացնում ենք իրենց համար մեր կողմից մատուցվող ծառայություն։